Ադրբեջանը նախատեսված հաջողությունները չի կարողանում գրանցի արդեն 48 ժամից ավել է, դա նշանակում է, որ Ադրբեջանը լուրջ օգնության կարիք ունի եւ ինչու՞ չէ, Թուրքիան կարող է նման օգնություն էլ ցուցաբերի, որովհետեւ Էրդողանը խոստացել է Ալիևին պաշտոնապես, որ նրանք Ադրբեջանին կմատուցեն ցանկացած ծավալի, որակի եւ քանակության օգնություն, որը Ադրբեջանը կցանկանա կխնդրի։ Հիմա եթե Ադրբեջանը խնդրեց զորքային աջակցություն, հավանաբար Թուրքիան դա կտրամադրի։ Բայց ստեղ կարևոր նյուանս կա, որ ոչ թե որպես Թուրքիայի զորք, այլ նա իր զինվորներին կհակցնի ադրբեջանական ռազմազգեստ և կուղարկի պատերազմ, ստեղ կարևոր է, որտեղ Թուրքիան դժվար թե ռիսկանի մտնի Հայաստան իր դրոշի տակ։ Եթե հիշում եք, 2016 թվականի ապրիլյանից հետո Յուրի Խաչատուրովը ասաց հետևյալը, որ մենք ադրբեջանական բանակին հասցրել ենք այնպիսի վնաս, որ նրանք կպահանջվի 4-5 տարի, որ նրանք կարողանան այդ վնասը վերականգնել։ Ու տենց էլ եղավ, անցավ 4.5 տարի, Ադրբեջանը իր այդ վնասները վերականգնեց, իսկ հիմա շատ հարմար ժամանակ էր, ինչու, որովհետև կորոնավիրուս է, սահմանները փակեն, աշխարհը զբաղված է լրիվ ուրիշ խնդիրներով, և իսկ Ադրբեջանը արդեն այնքան ուժեղ էր իրան զգում, ոչ թե կարել իրան զգում, պլյուս Թուրքիան իր աջակցությունը խոստացել էր, և կան տեսակետներ, որ դա Թուրքիայի այսպես պատվերն է կատարում Իլհամ Ալիևը, որտեղ Թուրքիային պետք էր այստեղ ռազմական գործողություն հրահրել, որ ինչ-որ ուրիշ խնդիրներից աշխարհի ուշադրությունը շեղի։ Այնուամենայնիվ Իլհամ Ալիևը համարեց, որ նա արդեն այնքան է վերականգնվել, որ կարող է սկսել նոր ռազմական գործողություններ։ Դիվանական խողովակով դուք ինչ նկատնիք, Ալիևը բառացիորեն ասեց, ես բանակցելու բան չունեմ, վերադրացրեք իմ տարածքները, կամ էլ ես սկսում եմ պատերազմ։ Մարդը բաց է, բաց ասելա, եթե ասենք առաջին ասում էր, որ մենք չենք բանակցելու այս ֆորմատով, մենք չենք բանակցելու հանուն ոչինչի, ինչ-որ սենց բայցեր էր, հա, այդ ստորակետից հետո ներկայացնում, ամսի 21-ին նա ասեց, մենք չունենք ոչինչ բանակցելու, տարածքները հետ տվեք, հակառակ դեպքում մենք սկսում ենք պատերազմ, սա է եղել նրա խոսքը, նա ոնց ասելա, տենց էլ արելա, իսկ դիվանագիտությունը այդ մոմենտին ուր էր, նենց որ հիմա դիվանագիտականով ես չգիտեմ ինչ կարող է լինի, հավանաբար ոչինչ, որտեվ ես 48 ժամ արդեն, բոլորը պահանջում են վերադառնալ բանակցային սեղան, բոլորը պահանջում են հրադադար, բայց ոչ մի վարկյան անգամ չի նվազել այդ բանը, գրադուսը։ Հետևաբար ես եզրակացնում եմ, որ դիվանագիտական խողովակներով առայժմ ոչ մի արդյունքի չի լինի հասնել։